ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Ռուսաստանի հետ երկխոսությամբ խաթարում է ՆԱՏՕ-ի միասնությունը։ Այս մասին ABC հեռուստաալիքին տված հարցազրույցում հայտարարել է ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենը։ «Ես կարծում եմ, որ նա անկեղծ ասած շատ վատ աշխատանք է կատարել ի շահ ԱՄՆ-ի։ Դուք գիտեք, որ համաշխարհային պատմության մեջ ամենամեծ դաշինքը ՆԱՏՕ-ն է, իսկ Թրամփը պայթեցրել է այն», ասել է նա։ Բայդենը նաև քննադատել է Թրամփին այն բանի համար, որ վերջինս չի ամաչում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ որևէ կապերի առկայությունից։ Նախկին նախագահը հավելել է, որ Պուտինին ճանաչում է ավելի քան 45 տարի և նրան բռնապետ է անվանել։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը հայտարարել է, պահել է Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինին տված իր խոստումը Մոսկվա գալ հաղթանակի 80-ամյակին։ «Ես խոսք եմ տվել նախագահ Պուտինին, որ ես այսօր կլինեմ Մոսկվայում և կատարել եմ իմ խոստումը», ասել է նա։ Նա ընդգծել է Պուտինի հետ բանակցությունների կարևորությունն ու երկկողմ հարաբերությունների զարգացումը Բելգրադի համար։ «Մենք ունենք մեծ խնդիր՝ պահպանել հայրենական մեծ պատերազմի հաղթանակի հիշատակը։ Ես հպարտ եմ այս հաղթանակի մեջ սերբ ժողովրդի դերով և շնորհակալություն ջերմ ընդունելության, հյուրընկալության համար», եզրափակել է Վուչիչը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հանդես է եկել Ռուսաստանին և Ուկրաինային 30-օրյա անվերապահ հրադադար հաստատելու կոչով։ Զինադադարը չպահպանելու դեպքում նա խոստացել է լրացուցիչ պատժամիջոցներ սահմանել երկու երկրների նկատմամբ։ Այս մասին Թրամփը հայտնել է իր Truth Social-ում։ Ռուսաստանի և Ուկրաինայի հետ բանակցությունները շարունակվում են։ ԱՄՆ-ն պահանջում է իդեալականորեն 30-օրյա անվերապահ հրադադար։ Հուսանք, որ ընդունելի հրադադարը կպահպանվի և երկու երկրներն էլ պատասխանատվություն կկրեն այդ ուղիղ բանակցությունների անձեռնմխելիությունը պահպանելու համար։ Եթե հրադադարը չպահպանվի, ԱՄՆ-ն ու նրա գործընկերները լրացուցիչ պատժամիջոցներ կկիրառեն, գրել է Թրամփը։ Նա նաև ընդգծել է, որ եվրոպական առաջնորդների հետ հավատարիմ է մնում Ռուսաստանի և Ուկրաինայի միջև կայուն խաղաղության հասնելուն։ ԱՄՆ նախագահը հավելել է, որ հրադադարը իր կարծիքով հեռանկարում պետք է հանգեցնի խաղաղության համաձայնագրի։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը ակնկալում է, որ հանգստյան օրերից հետո կգա ուկրաինական հակամարտության կարգավորման շուրջ լուրջ բանակցությունների ժամանակը։ Մերցի խոսքով՝ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ երեկվա զրույցից հետո նա ակնկալում է, որ կուժեղացնի ճնշումը Ռուսաստանի վրա և որ այս շաբաթավերջից հետո կլինի մի փուլ, որի ընթացքում կարող են լուրջ բանակցություններ տեղի ունենալ։ Նախօրեին Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել էր, որ զրույց է ունեցել Թրամփի հետ, որի ընթացքում քննարկվել են կոնկրետ քայլեր, որոնք կարելի է ձեռնարկել խաղաղության հասնելու համար։ Զելենսկին կրկնել է Կիևի պայմանը, որ բանակցությունները կարող են սկսվել միայն հրադադարից հետո։ Ռուսաստանը բազմիցս հաստատել է Ուկրաինայի հետ առանց նախապայմանների ուղիղ բանակցությունների պատրաստակամությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրադադար է հայտարարել հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ, սակայն առաջին ժամերին Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնել է Ուկրաինայի կողմից գրեթե 500 խախտումների մասին։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կարծում է, որ Ռուսաստանը վաղուց պատրաստ է ոչ միայն պարզապես զինադադար կնքել, այլ խաղաղություն Ուկրաինայում։ Ռուսաստանը վաղուց պատրաստ է ոչ միայն զինադադարի, այլև խաղաղության, ասել է Լուկաշենկոն, որի խոսքերը մեջբերում է Բելտա գործակալությունը ամերիկյան NBC հեռուստաալիքին տված հարցազրույցից։ Լուկաշենկոյի խոսքով՝ խնդիրը Ռուսաստանը չէ։ Դրա համար պետք է, որքան գիտեմ, մյուս կողմից նայենք։ Հենց որ ամերիկացիներն ու ուկրաինացիները որոշեն, որ խաղաղություն է պետք, խաղաղությունը կգա, վստահ է Բելառուսի ղեկավարը։ Բարեկամության նոր պայմանագիրը, որը Լեհաստանն ու Ֆրանսիան կստորագրեն այսօր Նանսիում, պարունակում է երրորդ երկրների հարձակման դեպքում անվտանգության փոխադարձ երաշխիքների մասին դրույթ։ Այս մասին Ֆրանսիա թռչելուց առաջ հայտարարել է Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը։ Ես չեմ թաքցնում, որ ինձ համար ամենակարևոր խնդիրը փոխադարձ անվտանգության երաշխիքներն էին։ Մեր երկրներից մեկի վրա հարձակման դեպքում փոխադարձ աջակցության մասին դրույթը այս համաձայնագրում գլխավորն է լեհական շահերի տեսանկյունից, նշել է Տուսկը։ Լեհաստանի վարչապետն ընդգծել է, որ Ֆրանսիան երկկողմանի նման երաշխիքներ է տրամադրել միայն Գերմանիային։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից հեռացված պատգամավոր ՄԱՍԿ նախագահ Հովիկ Աղազարյանը միանում է իմպիչմենտի նախաձեռնությանը։ Լիազորված եմ հայտարարել, որ նախաձեռնում ենք ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց։ Վարչապետի մեր թեկնածուի անունը կհայտարարենք սույն թվականի մայիսի 20-ին, տեղեկացրել է նա։ Արցախի մարդու իրավունքների նախկին պաշտպան Արտակ Բեգլարյանն անդրադառնալով Արցախն ու Շուշին վերաազատագրելու հարցին նշել է, որ ինքը եւս հավատում է՝ մի օր դա տեղի է ունենալու։ Ես էլ հավատում եմ եւ վստահ եմ, որ մենք կարող ենք վերադառնալ, բայց նաև վստահ եմ, որ դա միայն ուժեղ ազգային Հայաստանի Հանրապետության միջոցով կարող է լինել։ Ինչ մենք առ այսօր անում ենք, ուղղակի մեր վերադարձի թեման օրակարգում պահելն է, վերադարձի հույսը մեր ժողովրդի սրտում պահելն է, քանի որ առանց հույսի որևէ արդյունք չենք ունենալու, իսկ եթե գործնական կամ պրագմատիկ նայենք իրավիճակին, ուղղակի պետք է ամուր լինենք, պետք է զարգանանք և ժամանակի ընթացքում այնքան ազդեցություն ունենանք, որ կարողանանք վերադառնալ Արցախ։ Ես վստահ եմ, որ դա հնարավոր է, ժամանակի հարց է, թե դա մի քանի տարուց է, թե տասնամյակներից հետո, կարևորն այն է, որ մենք այդ նպատակը ունենանք ու այդ նպատակի հետևից գնանք։ Մեծ հաղթանակի 80-ամյակին նվիրված զորահանդեսն այս տարի անցավ առանց հայկական զորախմբի։ Նիկոլ Փաշինյանը թեև գտնվում էր Մոսկվայում և մասնակցում զորահանդեսին, հրապարակված կադրերից երևում էր, որ զորաշքերթին ՀՀ-ն զորախումբ չի ուղարկել։ Նշենք, որ հայրենական մեծ պատերազմին մասնակցել է շուրջ 600 հազար հայորդի, որոնցից 300 հազարը հերոսացել են և մարտի դաշտից չեն վերադարձել։ Տասնյակ գեներալներ, ծովակալներ, մարշալներ կերտել են այդ հաղթանակը։ Ուստի արտասովոր է տեսնել, որ զորահանդեսին այսօր հայկական զորախումբ ներկայացված չէ։ 33 տարի անց Շուշիի ազատագրումը դեռ ավարտված չէ։ Այս մասին հայտարարություն է տարածել Արցախի պաշտպանության կոմիտեն։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված է. 1992 թվականի այսօրը հայ ժողովուրդը կերտեց իր նորագույն պատմության ամենափառավոր էջերից մեկը։ Ազատագրվեց Շուշին, Արցախի սիրտն ու հոգին։ Հայ զինվորը, Արցախի ու Հայաստանի հերոսները, հայոց բանակը դեռ ձևավորման ճանապարհին համատեղ գործեցին մի աներևակայելի սխրանք՝ փառքով ազատագրելով Շուշին։ Մենք հայտարարում ենք՝ Շուշին եղել է, կա և լինելու է հայկական։ Պահանջում ենք բոլոր հայ քաղաքական ուժերից, պետական ու սփյուռքի կառույցներից վերանայել իրենց մոտեցումները և որդեգրել ազգային շահից բխող հստակ դիրքորոշում՝ ուղղված Շուշիի և Արցախի ամբողջական վերադարձին, ասված է հաղորդագրության մեջ։ Այսօր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և առաջին տիկին Մեհրիբան Ալիևան այցելել են օկուպացված Արցախի Հանրապետության Շուշի քաղաք։ Նրանք այնտեղ մասնակցել են մզկիթի բացման արարողության։ Շուշիում Ալիևները մասնակցել են նաև առողջության և բարեկեցության կենտրոնի բացմանը, կառուցվելիք 4-րդ բնակելի համալիրի հիմնարկեքի արարողությանը։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի օրը մենք գլուխ ենք խոնարհում միլիոնավոր մարդկանց սխրանքի առջև, ովքեր անհավանական ջանքերի գնով փրկեցին աշխարհը ֆաշիզմից։ Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսագիտական համալսարանի Երևանյան մասնաճյուղում մեծ հաղթանակի 80-րդ տարեդարձի առթիվ կազմակերպված միջոցառմանն ասել է համալսարանի Երևանի մասնաճյուղի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արման Վարդանյանը, ընդգծելով հայ ժողովրդի զգալի ներդրումը այդ հաղթանակում։ Նա հիշեցրել է, որ ամբողջ Խորհրդային Միության տարածքից 1941-ից 45 թվականների պատերազմի ընթացքում զինվորագրվել է մոտ 600 հազար հայ, ավելի քան 200 հազարը իրենց կյանքն են տվել համաշխարհային չարիքի՝ ֆաշիզմի դեմ պայքարում։ Բազմաթիվ հայ ականավոր գեներալներ ու մարշալներ՝ մարշալ Բաղրամյանը, մարշալ Բաբաջանյանը, մարշալ Ագանովը և մյուսները ոսկե տառերով են գրել իրենց անունները պատմության տարեգրության մեջ, շեշտել է Արման Վարդանյանը՝ ԽՍՀՄ ամենաբարձր կոչմանն արժանացած ավելի քան 100 հայորդիներից առանձնացնելով հատկապես խորհրդային գրոհային ավիացիայի լեգենդար հայ օդաչու, Խորհրդային Միության կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանի սխրանքները։ Будущий дважды герой родился 15 марта 1913 года в городе Шуши, в Карабахе, в армянской семье. В боях Великой Отечественной войны Степанян совершил 259 боевых вылетов, потопил 13 вражеских кораблей и судов, один миноносец, два сторожевых корабля, один тральщик, два сторожевых катера, два торпедных катера, пять транспортов, десятки кораблей врага. При боевых действиях над сушей уничтожил 80 фашистских танков, 600 автомашин, 40 орудий артиллерии, 40 орудий зенитной артиллерии и 40 установок малой зенитной артиллерии, 27 самолетов, из них два это бомбардировщики Джу-88, легендарные в то время. Остальных он уничтожил в аэродромах, они уже даже не успели взлететь. ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ մայիսի կեսերին Սաուդյան Արաբիայում իր և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպում նախատեսված չէ, սակայն կողմերի միջև շատ լավ բանակցություններ են ընթանում։ Հարցը, թե արդյոք հավանականություն կա, որ Թրամփը կհանդիպի Պուտինի հետ իր առաջիկա մերձավորարևելյան շրջագայության ժամանակ, Միացյալ Նահանգների նախագահին ուղղել են լրագրողները Սպիտակ տանը։ «Չեմ կարծում, բայց մենք շատ լավ խոսակցություններ ենք վարում», պատասխանել է ԱՄՆ նախագահը։ Ինչպես այս շաբաթվա սկզբին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, Պուտինը մայիսի կեսերին նախատեսված որևէ ուղևորություն չունի Մերձավոր Արևելք։ Թրամփը ապրիլին ազդարարել էր, որ ակնկալում է ինչ-որ պահի հանդիպել Պուտինի հետ։ Այնուհետև նա առաջարկել էր, որ հանդիպումը կարող է կայանալ շուտով իր Մերձավոր Արևելք կատարած այցից հետո։ Մայիսի 12-ից 16-ը նախատեսված է Թրամփի այցը Սաուդյան Արաբիա, Կատար և Արաբական Միացյալ Էմիրություններ։ Հնդկաստանի ոստիկանությունը կիսառազմական անձնակազմի աջակցությամբ ուժեղացրել է մայրաքաղաքի կառավարական շենքերի, օտարերկրյա դեսպանատների և այլ կարևոր կառույցների անվտանգությունը Հնդկաստանի և Պակիստանի միջև լարվածության սրման պայմաններում։ Ըստ առկա տեղեկությունների, ավելացել են պարեկային խմբերը կառավարական շենքերի, օտարերկրյա դեսպանատների, կոյուղու մաքրման կայանների, դատարանների և մեծ երթևեկության վայրերում, շուկաները, երկաթուղային կայարանները, առևտրի կենտրոնները, զբոսայգիները և մետրոյի կայարանները նույնպես ավելի ուշադիր են հսկվում։ Աճող լարվածության պայմաններում Դելիի ոստիկանության բոլոր աշխատակիցները չեղյալ են հայտարարվել մայիսի 8-ի երեկոյան իրենց արձակուրդը։ Սաուդյան Արաբիայի թագավոր Սալման բեն Աբդել Ազիզ Ալ Սաուդը արաբական միապետությունների ղեկավարներին հրավիրել է Էր Ռիադ մասնակցելու ԱՄՆ և Պարսից ծոցի համագործակցության խորհրդի գագաթնաժողովին։ Այս մասին հայտարարել է Բահրեյնի թագավորի խորհրդական Նաբիլ Ալ Համերը։ Թագավոր Սալման բեն Աբդուլ Ազիզը Պարսից ծոցի երկրների ղեկավարներին հրավիրել է մասնակցելու համագործակցության խորհրդի և մայրաքաղաք Ռիադում կայանալիք գագաթնաժողովին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մայիսի 13-ից 16-ը կայցելի Սաուդյան Արաբիա, Քաթար և Արաբական Միացյալ Էմիրություններ։ Այցը ծոցի երկրներ կլինի երկրորդ արտասահմանյան այցը ամերիկյան վարչակազմի ղեկավարի համար, ով ապրիլի 29-ին Վատիկանում մասնակցել է Հռոմի պապ Ֆրանցիսկոսի հուղարկավորությանը։ Թրամփն իր առաջին ժամկետի ընթացքում սերտ կապեր է հաստատել Պարսից ծոցի երկրների, այդ թվում Սաուդյան Արաբիայի հետ։ Ակնկալվում է, որ առաջիկա ուղևորության հիմնական նպատակներից մեկը կլինի ներդրումների ներգրավումը ամերիկյան տնտեսություն։ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության առաջնորդ Կիմ Չեն Ընը դստեր հետ և բարձրաստիճան կուսակցական և պետական պաշտոնյաների ուղեկցությամբ այցելել է Փենյանում Ռուսաստանի դեսպանատուն նշելու հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակը։ Այս մասին հայտնում է Կորեայի կենտրոնական լրատվական գործակալությունը։ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության ղեկավարն իր շնորհավորական խոսքում ընդգծել է, որ խորհրդային ժողովրդի հաղթանակը ֆաշիզմի նկատմամբ աննախադեպ ու վճռական ազդեցություն է ունեցել ողջ մարդկության ճակատագրի ու ապագայի վրա։ Շնորհավորելով ռուս ժողովրդին տոնի առթիվ Կիմ Չեն Ընը խոստացել է, որ Փենյանն ու Մոսկվան միշտ միասին կլինեն, ընդգծելով, որ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության և Ռուսաստանի միջև ռազմավարական հարաբերություններն ու բարեկամությունը հասել են իսկական զինակից եղբայրների։ Գերմանիայի նոր արտգործնախարար Յոհան Վադեֆուլը հայտարարել է, որ Բեռլինը կշարունակի մնալ Ուկրաինայի հիմնական դաշնակիցներից մեկը և կաջակցի Կիևին, մինչև Ռուսաստանը չավարտի հակամարտությունը։ Նրա խոսքերը մեջբերում է NTV հեռուստաալիքը։ Մենք անում ենք այն, ինչ անհրաժեշտ է, և կանենք դա այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է, մինչև Ռուսաստանը հասկանա, որ այս պատերազմը պետք է դադարեցվի, որ մենք պետք է նստենք բանակցությունների սեղանի շուրջ և որ մենք պետք է արագ և հետևողականորեն իրականացնենք հրադադարը, ասել է Ուեյդեֆուլը։ Եվրահանձնաժողովը լրացուցիչ 3 միլիարդ եվրո կհատկացնի Եվրամիության երկրներին միգրացիոն նոր քաղաքականություն իրականացնելու համար, հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Կարևոր է իրականացնել մեր միգրացիոն պայմանագիրը, այն իրականություն դարձնել, և դա տեղի է ունենում ներդրումների և մեծ քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Ուրախ եմ այսօր հայտարարել, որ մենք լրացուցիչ 3 միլիարդ եվրո ենք հատկացնելու այս թեմային։ Սա միջնաժամկետ վերանայման արդյունքն է։ Մենք կունենանք ավելի ամուր արտաքին սահմաններ, ասել են Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ Բրյուսելում կայացած համատեղ մամուլի ասուլիսում։ Այս տարվա սկզբին Եվրահանձնաժողովը առաջարկներ էր ներկայացրել խստացնել անօրինական միգրանտների դեմ պայքարը, այդ թվում Եվրամիությունից դուրս անօրինական միգրանտների համար կալանավայրեր ստեղծելու միջոցով, թեև դա նախատեսված չէ եվրոպական կանոններով։ Եռատոնը պետք է ոչ թե հուշ դառնա հեռու մի բան պատմության խորքերում գտնվող, այլ վերակազմավորվելու, առաջ գնալու և մեր հաղթանակները ետ նվաճելու միջոց։ Այս մասին Եռաբլուրում ասել է Բագրատ Սրբազանը, խոսելով օրվա կարևոր խորհրդի մասին։ Պարտված Հիսուս չի խոսում խաղաղության մասին, այլ հաղթած Հիսուսը խոսում խաղաղության մասին։ Հիմա մեր իրավիճակը նույնն է։ Եվ մենք կոչված ենք ուղղակիորեն այսօր այս ցավը մեր մեջ ներառելով, մեր սրտերում, մեր մտքերում պահելով, գնալ դեպի հաղթանակի տեսիլքը։ Այլ կերպ չունենք ապրելու, հնարավորություն էլ չունենք։ Խաղաղության պայմանագրի ստորագրման հարցով գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն։ Այս մասին տեղեկացրել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, անդրադառնալով Բաքվի հետ բանակցություններին։ Ցավոք սրտի տարբեր հայտարարություններ ենք լսում ադրբեջանական կողմից, առայժմ առաջընթաց չկա, բայց խոսակցություն կա և ինչպես ցանկացած բանակցության դեպքում համբերությամբ զինվենք, գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն, նշել է Միրզոյանը։ Նշենք, որ շուրջ 2 ամիս է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը համաձայնեցված է, բայց Բաքուն դրա ստորագրման համար պահանջում է փոխել Սահմանադրությունը և լուծարել ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Նիկոլ Փաշինյանն Ազգային ժողովի վերջին հոխորտալից ելույթի ժամանակ թիրախավորել էր ընդդիմադիրներին, նշելով, որ նրանց պետք է գցեր ԱԱԾ պատվալները։ Թեև Փաշինյանն առանց անուն տալու էր գոռգոռում, բայց ըստ մամուլի տեղեկությունների հասցեատերը պաշտպանության նախկին նախարար, Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն էր։ Եռաբլուրում լրագրողների հետ զրույցում Սեյրան Օհանյանն արձագանքել է Փաշինյանի նշանառության տակ հայտնվելու և իր հասցեին ասված խոսքերին։ Պետք է տեսնենք, որ երկրի ղեկավարը որոշակի հոգեվարքի մեջ է գտնվում, իր մոտ սովորաբար այդպիսի հիստերիաներ են առաջանում, երբ որ ինքը կորցնում է իր հավասարակշռությունը, գիտելիքի, գիտության, գիտակցության մթագնություն է տեղի ունենում և այդ ամեն ինչը վերածում է հիստերիայի։ Եվ տեսակ չէ, որ երկրի ղեկավարը ինչպես էր ձեռք թափ տալիս, մարդ թափ տալիս, ինչպես նախկինում, չգիտեմ, տարբեր ժեստերով խոսում, վիրավորում։ Դու երկրի ղեկավար ես, բոլոր այսպես կառույցները քո ենթակայության տակ են։ Ինչ իմաստ ունի, որ երկրի ղեկավարը ինքն է ձեռք թափ տալիս եւ այլն։ Կտեսնենք, թե իշխանափոխությունից հետո ինչպես է ինքը այդ ձեռք թափ տալու կամ մեր նման այսպես ազատ, առանց որևիցե մի այսպես պահակախմբի քայլելու մեր երկրի վրա։ Հաղթանակը հետ կբերենք, մենք պարտության հետ չենք համակերպվելու։ Այս մասին Եվրոմեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ընթացքում ասել է Համահայկական ազգային միասնության խորհրդի վարչության անդամ Ալբերտ Բազեյանը, սակայն կարծում է, այս իշխանության հետ հաղթանակի հասնել հնարավոր չէ։ Խաղաղություն չեն մուրում։ Խաղաղություն ես ուզում, պատրաստիր պատերազմի։ Խաղաղությունը պետք է պարտադրել հաղթանակով։ Իսկ այս պայմաններում, այս իշխանության պայմաններում մենք հաղթանակի հասնել չենք կարող։ Ալիևը անդադ նոր պահանջներ է դնելու մեր ժողովրդի ու մեր պետության հանդեպ։ Ու դնում է այդ պահանջները։ Ուզում է Զանգեզուրի միջանցքը։ Ուզում են, որ 300,000 ադրբեջանցի իբրև թե Հայաստանից տեղահանված գան ապրեն բանում Հայաստանում, որ ադրբեջաներեն դառնա Հայաստանում ուրեմն երկրորդ պետական լեզու, որ Սևանը Գյոքչա է, Երևանն է Իրևան է, Ռևան խանի հիմնադրած, ըստ իրենց Ռևան խանի հիմնադրած քաղաքն է։ Ուրեմն կեղծում են պատմությունը, իսկ Նիկոլ Փաշինյանականները դրել են Հայաստանի պատմությունն են կեղծում, հանձնարարական են տալիս, որ պետք է ոչ թե գրել հայոց պատմություն, Նիկոլը հայտարարում է, որ պետք է լինի Հայաստանի պատմություն, այսինքն հայ ժողովուրդը, որը ապրել է դարեր շարունակ տարբեր երկրներում, բան, նրանց բոլորին մոռանանք, եւ երբ որ Հայաստանը ունեցել է պետականություն, այդ ժամանակվա պատմության մասին գրենք։ Սա է նրանց ուրեմն դիրքորոշումը։ Անդրադառնալով ՀՀ երկրորդ եւ երրորդ նախագահների թիմակիցների միջև տարաձայնություններին, Բազեյանը հորդորել է մի կողմ թողնել ամբիցիաները եւ կենտրոնանալ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հարցի շուրջ։ Գործող ապազգային թուրքամետ իշխանությանը թողած իրար են քննադատում։ Եղբայր, բերեք միավորվենք։ Մեր ասածը հետեւյալն է. մի կողմ թողեք ձեր անձնական համակրանքներն ու հակակրանքները, մի կողմ թողեք ձեր ամբիցիաները, հավակնությունները, ապագայի պաշտոնի եւ այլն եւ այլն, մի կողմ թողեք ձեր քաղաքական կողմնորոշումներն ու դիրքորոշումները, մի մասը ռուսամետ, մի մասը արևմտամետ, բերեք համախմբվենք մեր գաղափարի շուրջ, համախմբվենք, ոտքի անենք մեր ժողովրդին, հեռացնենք այս ապազգային իշխանությանը։ Բնականաբար հանրությանը արդեն ասացի կներկայացվի մեր պետության զարգացման բոլոր ոլորտների վերաբերյալ քաղաքական ծրագիր, որովհետև առանց այս իշխանությանը հեռացնելու մենք չենք կարող լուծել մեր ժողովրդի ու մեր պետության առջև ծառացած խնդիրները։ Մենք բնականաբար ակնկալում ենք, որ իշխանափոխությունից հետո նոր ձևավորված Հայաստանի իշխանությունը իրականացնելու է մեր ժողովրդի նպատակներն հետապնդող, մեր ազգային պետական շահերից բխող արտաքին եւ ներքին քաղաքականություն։ Տյումենի հայերի միության նախագահ Աբրահամ Հովեյանը ուղերձ է հղել հաղթանակի օրվա առթիվ։ Մայիսի 9-ը հատուկ օր է, մեծ հաղթանակի եւ ԽՍՀՄ ժողովուրդների հերոսական սխրանքի օրը։ Այո, սա մեր ընդհանուր սուրբ տոնն է։ Ի վերջո հայրենական մեծ պատերազմում հաղթանակը դարձավ խորհրդային ժողովրդի անհավատալի քաջության, աննկուն կամքի եւ հոգեվոր մեծության խորհրդանիշը։ Դժվար է պատկերացնել, թե ինչ դժվարությունների միջով են անցել մեր նախնիները հանուն ընդհանուր հաղթանակի, որը միավորել է խորհրդային միության տարբեր ժողովուրդներին։ Չնայած այն հանգամանքին, որ հաղթանակը թանկ արժեցավ խորհրդային միության համար, խորհրդային զինվորը կարողացավ կորուստների, դժվարությունների եւ սովի մեջ պահպանել եւ կրել իր ազգային բնավորության լավագույն գծերը։ Դրանով ցուցաբերելով ընկերակցության եւ բարեկամության բարձր զգացում խորհրդային միության բոլոր ժողովուրդների ներկայացուցիչների հետ։ Սա եւս մեկ անգամ ապացուցեց այն պարզ ճշմարտությունը, որ ժողովուրդն անպարտելի է, եթե միասնական է։ 2023 թվականին Տյումենում բացվեց ռուս-հայկական բարեկամության այգին, որը կրում է Խորհրդային Միության կրկնակի հերոս մարշալ Իվան Խրիստոֆորովիչ Բաղրամյանի անունը։ Հուշարձանի հանդիսավոր բացման օրը Տյումենի հայկական մշակութային կենտրոնի գործունեության շրջանակներում գործող Նայիրի պարային համույթի սաները կրկնեցին իրենց նախապապերի Քոչարի հաղթական պարը։ Այդ օրը պատվավոր հյուրերի թվում էր նաև հայրենական մեծ պատերազմի վետերան Հայաստանից Տյումեն եկած 99-ամյա Ներսես Օգանեսովիչ Սիմոնյանը։ Թող հաղթանակը եւ դրա հիշատակը միշտ մեզ հետ լինեն մեր սրտերում, բարի ձեռնարկումներ, մշտական հոգատարություն ավագ սերնդի նկատմամբ եւ աշխատանքում ի բարօրություն հայրենիքի։ Շնորհավորում եմ բոլորիս հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ, ասված է ուղերձում։ Этот день победы порохом пропах. Это праздник сединою на висках, это радость со слезами на глазах. День Победы, День Победы, День Победы. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն անձամբ է դիմավորում Կրեմլ ժամանող օտարերկրյա պետությունների ղեկավարներին հաղթանակի 80-ամյակին նվիրված պաշտոնական ընթրիքի եւ համերգի համար։ Հաղորդում է ՏԱՍՍ-ի թղթակիցը։ Պուտինը ջերմորեն ողջունում է իր գործընկերներին, սեղմում է նրանցից յուրաքանչյուրի ձեռքը, փոխանակվում ողջուններով եւ համատեղ լուսանկարվում։ Մոսկվայի Կարմիր հրապարակ է ժամանել ռազմական տեխնիկա հաղթանակի շքերթի համար, հաղորդում է Իզվեստիան։ Հրատարակության տվյալներով շքերթին մասնակցող անձնակազմերը հայտնել են իրենց պատրաստության մասին եւ շարժիչները արդեն գործարկվել են։ Լրատվամիջոցների աշխատողներին սաղավարտներ են բաժանել։ Այս տարի հաղթանակի շքերթին 3 անգամ ավելի շատ ռազմական տեխնիկա կլինի նախորդ տարվա համեմատ։ Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքի կենտրոնում կցուցադրվեն նաև մեքենաների նոր մոդելներ, որոնք առաջին անգամ կմասնակցեն շքերթին։ Մայիսի 9-ին Մոսկվայի Կարմիր հրապարակով կանցնեն զրահատեխնիկայի, հրթիռակիրների, տրակտորների, տանկերի եւ այլ թրթուրավոր տրանսպորտային միջոցների շարասյուններ։ Զինվորական անձնակազմի միացյալ գնդերի անցնելուց հետո կհայտնվեն ռազմական տեխնիկայի շարասյուններ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Մոսկվայում կայացած հանդիսավոր ընդունելության ժամանակ հրաժեշտ տալով հյուրերին ասել է, որ մայիսի 8-ը շատ լավ է անցել։ ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենը հերքել է բոլոր մեղադրանքները, որ ինքը ճանաչողական խանգարումներ ունի։ Այս մասին նա հայտարարել է ABC News-ին տված հարցազրույցում։ Նրանք սխալվում են, դա հաստատող ոչինչ չկա, ասել է Ջո Բայդենը։ Սպիտակ տան նախկին ղեկավարը այն ժամանակ տեղի ունեցածը բացատրել է իր վրա ընկած բազմաթիվ խնդիրներով 2021 թվականի հունվարի 6-ին Կապիտոլիումի վրա հարձակման հետևանքներով, COVID-19 համավարակով եւ այլ դժվարություններով։ Հասարակությունը պետք է ուշադրություն դարձնի նորընտիր Հռոմի պապ Լևոն 14-րդի աշխարհիկ անունը Ռոբերտ Պրևոստ կենսագրության փաստերին։ Ամերիկյան CNN հեռուստաալիքը դրանք հրապարակել է իր կայքում։ Հրատարակության մեջ նշվում է, որ Վատիկանը Պրևոստին համարել է ամերիկացի կարդինալներից ամենաքիչ ամերիկացին, չնայած այն հանգամանքին, որ նա ծնվել է Չիկագոյում։ Ֆրանցիսկոս պապը նրան հարգում էր և շատ բարձր էր գնահատում, ասել է CNN-ի Վատիկանի թղթակից Քրիստոֆեր Լեմբը։ Լրագրողի խոսքով, նախորդ պապը Պրևոստին համարում էր կարող առաջնորդ։ Պրևոստը Ավգուստինյան միաբանության անդամ է և 10 տարուց ավելի ղեկավարել է միաբանությունը որպես դրա գեներալ վերադաս։ Բացի այդ, նորընտիր պապը մեծ ղեկավարման փորձ ունի։ Ֆրանցիսկոսը Պրևոստին նշանակել է եպիսկոպոսների դիկաստերիայի պրեֆեկտի պաշտոնում, որը պատասխանատու է եպիսկոպոսության թեկնածուների գնահատման և նոր նշանակումների վերաբերյալ առաջարկություններ անելու համար։ Նա նաև Լատինական Ամերիկայի հայրապետական հանձնաժողովի նախագահն էր։ Ի թիվս այլ բաների, Պրևոստը կենտրոնացած է միսիոներական աշխատանքի վրա։ ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենը ABC հեռուստաալիքին տված հարցազրույցում ասել է, որ իրեն պատասխանատու է համարում Դոնալդ Թրամփի Սպիտակ տուն վերադառնալու համար։ Ես պատասխանատվություն եմ ստանձնում, քանի որ տեսնում եք, ես էի պատասխանատուն և նա հաղթեց։ Այսպիսով, ինչպես հասկանում եք, ես պատասխանատվություն եմ զգում, ասել է ԱՄՆ նախկին առաջնորդը։ Բայդենն ասել է, որ որոշակի մեղքի զգացում ունի, որ իր վարչակազմի օրոք ընտրողները մտահոգություններ ունեին սահմանային անվտանգության և կենսաապահովման արժեքի վերաբերյալ, որոնք կարող էին ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Այս մասին հայտնել է պետության ղեկավարի գրասենյակի խորհրդական Սերգեյ Լեշչենկոն, հաղորդում է Strana.ua-ն։ Քաղաքական գործիչների զրույցի մանրամասները չեն տրամադրվում։ Ավելի վաղ Թրամփը հայտարարել էր ընդերքի վերաբերյալ համաձայնագրի վավերացումից հետո իր ուկրաինացի գործընկերոջ հետ հեռախոսազրույց ունենալու ծրագրերի մասին։ ԱՄՆ նախագահը չի մանրամասնել, թե ինչ հարցեր է մտադիր քննարկել Զելենսկու հետ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան պատրաստ է 30-օրյա հրադադարի, նույնիսկ այսօրվանից։ Այս մասին հայտնել է իր Telegram ալիքում ամերիկացի գործընկեր Դոնալդ Թրամփի հետ զրույցից հետո։ Նրա խոսքով, նման երկարաժամկետ հրադադարը կդառնա դեպի խաղաղություն շարժման իրական ցուցիչ։ Միայն իրական, որպեսզի հրթիռային հարվածներ, անօդաչու թռչող սարքեր չլինեն և ճակատում հարյուրավոր կրակոցներ չհնչեն, ասել է Զելենսկին։ Ուկրաինայի նախագահը հավելել է, որ Միացյալ Նահանգները կարող են օգնել այս նպատակին հասնելու հարցում։ Այսօր մայիսի 9-ն է, հաղթանակի 80-ամյակի, Շուշիի ազատագրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման օրն է։ Այս առիթով պաշտոնյաներն այցելել են Հաղթանակի զբոսայգի և Եռաբլուր պանթեոն։ Եռաբլուր են այցելել նաև պատերազմներում զոհված զինծառայողների ծնողներն ու հարազատները։ Եվրոմեդիա 24-ի հետ զրույցում իրենց միակ որդուն կորցրած ծնողներն ասել են. Եռաբլուրում միայն աղքատ ընտանիքների զավակներն են, իսկ իրենց ապրելու միակ ուժը երեք անչափահաս թոռնիկներն են։ Մեր տարածաշրջանը վաստակել է խաղաղության ու բարեկեցության մեջ ապրելու իրավունքը։ Այս մասին հաղթանակի օրվա մայիսի 9-ի առիթով հղած իր ուղերձում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դրանում ասված է. Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագիծը համաձայնեցված է և սպասում է ստորագրման, ու մենք գնալու ենք այդ ճանապարհով։ Ի հեճուկս բոլոր ներքին և արտաքին սադրանքների Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պատերազմ չի լինելու, լինելու է խաղաղություն, ընդգծել է Փաշինյանը։ Հաղթանակի և խաղաղության տոնի առթիվ ուղերձներ են հղել նաև երկրորդ և երրորդ նախագահները։ Մասնավորապես երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի շնորհավորական ուղերձում ասված է. Հարգելի հայրենակիցներ, վստահ եմ, որ մեր փառահեղ հաղթանակների և ծանր կորուստների դասերը մեզ ուժ են տալու և միասին կառուցելու ենք ավելի հզոր և խաղաղ Հայաստան։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն էլ իր ուղերձում նշել է. Ոչինչ անվերադարձ կորսված չէ, հաղթանակները նոր սխրանքների են կոչում սերունդներին։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժամանել է Մոսկվայի Կարմիր հրապարակ, որտեղ կանցկացվի հաղթանակի շքերթը։ Փաշինյանին դիմավորել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Իսկ այժմ եղանակի մասին։ Երևանում մայիսի 9-ի ցերեկը, 10-ի և 11-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայիսի 10-ին կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է 11-ի ցերեկը 12-14-ին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է նաև քամու ուժգնացում 15-ից 18 մետր վայրկյան արագությամբ։ Մարզերում մայիսի 9-ի ցերեկը, 10-ին, 11-ի և 12-ի գիշերը առանձին շրջաններում, 11-ի, 12-ի ցերեկը, 13-ին և 14-ին Շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ 12-ին, 14-ին առանձին հատվածներում հորդառատ անձրև։ Առանձին վայրերում սպասվում է նաև կարկուտ։ Քամին հարավ-արևմտյան հատվածում 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ քամու ուժ գնացում 18-ից 22 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 9-ից 3-ը 10-ին կբարձրանա ևս 2-ից 3։